Այսօր այս հրապարակում կանգնած են ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտներ, ովքեր իրենց կյանքում առաջին անգամ ստանում են սպայական կոչում։ Սպայական ծառայությունը թերևս կամային ամենաբարձր հատկանիշներ պահանջող ծառայության տեսակ է, որովհետև դա պահանջում է կամք, անվերապահ և առանց քննարկման իկատար ածել հրամանները, անվերապահ և առանց քննարկման ապահովել սեփական հրամանների իկատար ածումը։ Սա բարոյական, ինտելեկտուալ, հոգեբանական, ահռելի ուժ պահանջող գործունեություն է։ Եվ այսօր ձեր ներկայությունը այս հրապարակում վկայում է, որ դուք կայացրել եք որոշում, ունեք սեփական ուժերի նկատմամբ բավարար վստահություն, որ կարող եք կրել ահա այդպիսի անկրելի թվացող բեռներ։ Լինել սպա, լինել հրամանատար նշանակում է երբեմն այնպիսի գործողությունների ուղարկել սեփական ենթականերին, որտեղից վերադառնալու հավանականությունը մեծ չէ։ Լինել սպա նշանակում է անվերապահորեն ստանձնել այդպիսի հանձնարարությունների կատարումը, որոնցից վերադառնալու հավանականությունը մեծ չէ։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր հրամանի ձևակերպում առանձնակի պատասխանատվություն է պահանջում ձեզնից յուրաքանչյուրից, որովհետև հրամանները պետք է լինեն խելամիտ, հրամանները պետք է լինեն արդարացված, հրամանները պետք է լինեն իրավիճակի ճշգրիտ գնահատականից բխող, և հրամանները պետք է լինեն այնպիսին, որ ծառայեն Հայաստանի զինված ուժերին, Հայաստանի Հանրապետությանը և նրա ժողովրդին։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր սպայի հեղինակությունը շատ ավելի մեծ պետք է լինի, քան նրա ուսադիրների զինվորական նշանակությունը։ Ավելին, ուսադիրների արժեքը մեծանում է յուրաքանչյուր սպայի նկատմամբ ենթակաների ունեցած հարգանքով, և այդ հարգանքը մի ձեռքբերում է, որը ձեզնի յուրաքանչյուրը վաստակելու է և արդեն իսկ վաստակել է իր ծառայությամբ, ուրիշների նկատմամբ իր ունեցած հարգանքով, սեփական անձի նկատմամբ ունեցած բացառիկ հարգանքով, սեփական հայրենիքի և ժողովրդի նկատմամբ ունեցած բացառիկ հարգանքով։ Եվ ահա այս ճանապարհ, այս դժվար ճանապարհը անցնելու ձեր հանձնառությունը մաղթում եմ, որ լինի առավել արդյունավետ, մաղթում եմ, որ լինի առավել հաղթական մեր երկրի, մեր ժողովրդի և ձեզնից յուրաքանչյուրի համար։ Ես ուզում եմ առանձնահատուկ ողջունել ձեր շարքերում կանանց ներգրավվածությունը, որը արդեն բավական երկար տարիներ տեղի ունի մեր զինված ուժերում։ Սա մեր հանրության վերափոխման կարևորագույն ցուցիչ է, որովհետև Հայաստանի Հանրապետությունում կանայք ունեն հսկայական ներուժ, կանայք մեր բնակչության մեծամասնությունն են, և մենք պարտավոր ենք ստեղծել բոլոր հնարավորությունները, որպեսզի նրանք կարողանան արդյունավետ և արժանապատիվ ծառայություն մատուցել Հայաստանի Հանրապետությանը, զինված ուժերում, պետական ծառայության մեջ, տնտեսության մեջ և ամենուր։ Եվ ես ուզում եմ
մաղթել ձեզ, հասկանալով, որ ոչ բոլորը կհասնեն այդպիսի հաջողության։ Ես ուզում եմ ձեզ մաղթել, որ ձեր ծառայության արդյունքում հասնեք նրան, որ կրեք գեներալական ուսադիրներ։ Եվ ուզում եմ մաղթել, որ այդ պրոցեսը լինի ոչ թե կապերի, ծանոթությունների արգասիկ, ես ուզում եմ մաղթել և հավատացած եմ, որ այդպես կլինի, որ այդ պրոցեսը կլինի ձեզնից յուրաքանչյուրի արժանիքի օբյեկտիվ գնահատական։ Սիրելի ներկաներ, և ուզում եմ խոսել նաև խաղաղության մասին։ Հայաստանի Հանրապետությունը խաղաղասիրական պետություն է, և խաղաղության հիմնական երաշխիքը մեր զինված ուժերն են, մեր բանակը։ Բայց ես ուզում եմ ընդգծել, թե մեզ ինչպիսի խաղաղություն է պետք։ Չինական զինվորական ռազմավարությունը արձանագրում է, տաղանդավոր գեներալները հաղթում են առանց պատերազմի։ Ես ուզում եմ ասել, որ մեզ ահա այսպիսի խաղաղություն է հարկավոր։ Մեզ հարկավոր են այնպիսի զինված ուժեր, մեզ հարկավոր է այնպիսի պետություն, մեզ հարկավոր է այնպիսի հասարակություն, որ բոլոր պոտենցիալ հակառակորդները հասկանան, որ մեզ հետ կռվի բռնվելը իմաստ չունի, որ մեզ հետ կռվի բռնվելու արդյունքը և հետևանքը մեկն է, մեր բոլոր թշնամիների և հակառակորդների պարտությունը Հայաստանի Հանրապետության, նրա ժողովրդի և զինված ուժերի անվերապահ հաղթանակը։ Եվ մենք բոլորս, անկախ նրանից, ինչ համազգեստ ենք կրում, այս հաղթանակների նվիրված զինվորներն ենք, և մեզնից յուրաքանչյուրը առաջնագծից մինչև ազգային ժողով և կառավարության շենք պետք է ծառայենք այդ առաքելությանը։ Եվ մենք բոլորս, անկախ նրանից, թե ինչ տեսանելի ուսադիրներ ենք կրում, մենք բոլորս կրում ենք մեր ժողովրդի, մեր պատմության, մեր նախնիների, մեր սերունդների, մեր ուսերին դրած ուսադիրները, և կեցենք մենք, որ փառքով ենք կրում և փառքով ենք կրելու այդ ուսադիրները։ Եվ ուրեմն, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցեն Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, կեցե Արցախի Հանրապետությունը, կեցե հայ ժողովուրդը, և փառք մեր նահատակներին, և փառք մեր սպաներին և զինվորներին, և փառք մեր սերունդներին, որոնք կրելու են մեր հաղթանակների պատիվը, որոնք բազմապատկելու են մեր հաղթանակները։ Փառք ձեզ բոլորիդ և փառապանց ծառայություն։ Շնորհակալ եմ։
Գարային պատրաստվածություն խորքի մասին։ Հա, բավական է։ Բանը։ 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 Բան